Բացեք, ձախ կողմը բացեք, էլի։ Պարոն Հարությունյան, ընդհանուր առմամբ ինչ սպասելիքներ այս դատական նիստից և որքան տեղյակ եմ, չկա, չէ, ուղիղ ցուցմունք այս գործով Արշակ Սրբազանի դեմ։ Նախ առաջինը, ինչ սպասելիք, ես հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը, որովհետև մենք այնպիսի իրավիճակում ենք, որ կարելի է ասել արդեն ամեն ինչ նախօրոք երբեմն շատ հաճախ կանխորոշված է լինում, բայց ինչևէ, եթե այստեղ եմ, ուրեմն հույս ունեմ, հույս ունեմ, որովհետև գիտեմ, որ ի սկզբանե անհիմն էր կալանքը բավար արելը, և հույս ունեմ, որ այսօր գոնե որոշակի փոփոխություն կլինի Սրբազանի խափանման միջոցի պարագայում։ Հասկանալի է, ինչ է կատարվում մեր երկրում, այս ամբողջ իրավական համակարգում ճնշումները, դատավորների նկատմամբ, ԲԴԽ համակարգի կողմից, բայց ինչևէ հույս ունեմ։ Պարոն Հարությունյան, տեղեկություն է, որ այսպես ասած, այս գործով իրեղեն ապացույցը անհայտացել է։ Ինչ կարող եք այդ մասին ասել և արդյոք դա կարող է ընդհանուր դատական գործընթացի վրա ազդել, այսինքն փաստաբանների մարտավարության։ Այս պահին որևէ ստույգ պաշտոնական ինֆորմացիա չկա, թե դա համապատասխանում է իրականությանը, թե չէ։ Կփորձեմ ամեն դեպքում այսօր քննիչներին տեսնելով ճշտել։ Ինչ վերաբերում է մարտավարության տեսանկյունից, այո, կարծում եմ, դա ինչ որ արժեքավոր բան կփոխի, մնացածը ժամանակը ցույց կտա։ Պարոն Հարությունյան, ըստ էության լավատեսական է, հա, ձեր մոտեցումը, նույնիսկ այն դեպքում, որ այս միջնորդությունը կինոյի Հարքոյանը, ի դեպ, երեք փաստաբանը երեք օր առաջ գրել էր, որ մյուս դատավորը Մասիս Հարքոյանը այս դատավորն է։ Ներողություն, ես չասացի, որ լավատեսական է։ Ես ասացի, հույս կա, հույս միշտ կա, մանավանդ գործի մանրամասներին տեղյակ լինելով, այդ հույսը իրավական պետության պարագայում կլիներ համոզմունք։ Մնացածը ժամանակը ցույց կտա։ Լավն էր ձեր այդ մեջբերումը այդ երկու դատավորների հետ կապված։ Ցավոք, երբեմն արդեն զավեշտի է վերածվում այն մակագրությունները, ինչ որ տեղի է ունենում։ Երեկ Ռուբեն Մելիքյան շատ հետաքրքիր հիմնավորումով ներկայացրել այդ մաթեմատիկական հաշվարկը, բայց որ իրականում տրամաբանությունից դուրս է, որովհետև այդպիսի զուգադիպություն չի կարող լինել, որ չորս կալանավայրում գտնվող սրբազաններից, ասենք, երեքի գործը մի դատավորի մոտ գտնվի, ինչևէ, տեսնենք ինչ կլինի։ Այդքան։ Արշակ Սրբազանին վերջին անգամ երբ եք Վերջին անգամ, վերջին անգամ տեսակցել եմ երեկ չի առաջի օրը, տրամադրությունը ինչպես միշտ շատ լավ էր։ Այս ամենին կարելի ասել իր բնավորությանը, իր տեսակին հարիր կերպով շատ, կարելի ասել հումորով է վերաբերվում, եթե ոչ հեգնանքով, գիտակցելով, հասկանալով, որ այս ամենի նպատակը և պատճառը նմանատիպ սրբազաններին, ինչպիսին է ինքը, Բագրատ սրբազանը, Միքայել սրբազանը, մեկուսացնելն է, Մկրտիչ սրբազանը, մեկուսացնելն է, որպեսզի այն արշավը, որ տեղի ունենում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, իրականացվի ավելի մեծ թափով, որովհետև այդ անազատության մեջ գտնվող սրբազանները պարզ է, որ իրենց դիրքով, իրենց հեղինակությամբ, իրենց ժողովրդի մոտ վայելած հեղինակությամբ առաջի հերթին կկարողանային կանխել այս արշավը, և դրա համար իրենք անազատության մեջ են։ Պարոն Հարությունյան, այդ արշավի շրջանակներում հետաքննվում նաև մի քանի սրբազանների կանգել և այն էլ մեղադրյալի կարգավիճակը։ Ի նկատի ունեք այն երեկ որ մեղադրանք, միանշանակ դրա շրջանակներում է, մենք նախօրոք կանխատեսում էինք, որ դա տեղի ունենալու է, որ ամեն ինչ արվելու է, որպեսզի և վեհափառի, և սրբազանների ելքը կանխվի Հայաստանից, որպեսզի այն ժողովը, որ տեղի է ունենալու, չլինի։ Դա սպասելի էր, կանխատեսելի էր։ Գիտեք, ամեն ինչ արվում է, որպեսզի այդ արշավը հայ առաքելական եկեղեցու դեմ, որ այդ ամոթալի արշավը, որ իրականացվում է, իրենց նպատակին հասնեն, ի կատար ածվի, բայց ես դեռևս տարի ու կես, երկու տարի առաջ եմ հարցազրույցով նշել, որ չի կարող մի խմբակ հաղթել 1700-ամյա եկեղեցուն, որը անցել է մոնղոլ թաթարներով, բոլշևիկներով, արաբներով, տարբեր արշավներով, արշավանքներով եւ միշտ հաղթած է դուրս եկել։ Ես եմ շնորհակալ։